Դու ամենի չտ անմահություն ես երազում, կարդալու համար։ Լրություն, պահը բանինն է։ Գրադարանում Արամ Պաչյանի հետ։ Ամեն երկու շաբթի և ուրբաթ մեր եթերում։ Բարև ձեզ, եթերում Գրադարանում Արամ Պաչյանի հետ հաղորդաշարն է։ Այսօր ես ձեզ համար կընթերցեմ Պետր Հանդկեի նվիրված իմ էսսեն՝ Հեռացող մենակություն։ Կան պատմություններ, որոնք պատմվում են առանց հեղինակների, որովհետև այդ պատմությունների իսկական հեղինակները արդեն պատկանում են ամբողջ աշխարհի մետամորֆոզներին, որոնց մասին թերևս հավաստի տեղեկություններ չունենք։ Մեզ պետք է ներկան կամ ներկայի կեղծ իմիտացիա ստեղծելու խաբեբա համարձակությունը և բազմոցին թիկնած պատի ժամացույցին սովորույթի համաձայն մերթնդմերթ նետված հայացքի տագնապը, ժամացույցի տկտկացող սլաքները, ինչպես ֆոլքների զինվորական պարգև վեպում, որոնք գուժում են կյանք մա, կյանք մա, կյանք մա, կյանք մա, և այս երկու պարադոքսների միջև մի կեցություն, աննշան մենակությամբ մարդկային մի դրամա, մոր կյանքը, որ ասես գոյություն է ունեցել միայն որդու գեղարվեստական երկը դառնալու համար, որպես հավերժ հեռացող հիշողություն։ Պետր Հանդկե, թերևս իր հայրենակից Թոմաս Բերնհարդից հետո ժամանակակից գերմանալեզու գրականության վերջին հավերժ կամակոր պատանին, ում դժվարամարս անիման ավստրո-գերմանական գրականությանը տվել է նոր խորը հյուսվածքաշերտեր, պոստմոդեռնիստական մտածողության ներքին ներհունություն, չափազանց ինքնատիպ իրականության ճանաչելի մռայլություն։ Ճակատագրական դժբախտություն վեպում սեփական մոր ինքնասպանությամբ ոգեշնչված երիտասարդ Հանդկեն նստում է սարսափով փաստագրելու իր գլուխ գործոցը։ Այս ամորանալի երևակայությունը սկսվում է կիրակնորյա Volkszeitung թերթում ընթերցած հետաքրքիր լուրով։ 51-ամյա տնային տնտեսուհին, որ պարզվում է իր մայրն է, ինքնասպանություն է գործել, ընդունելով քնաբերների մեծ չափաբաժին։ Ով է ինքնասպան մայրը որդու համար, ով իր ողջ վեպի ընթացքում միայն իր համար հասկանալի տրամաբանությամբ թաքցնում է նրա անունը, կարծես այդ անվան բացահայտումով կթալանվեր այն վերջին փայփայած գաղտնիքը, որ պատկանում է հեռավոր լռության ներսում արգանդի և արգանդում փոքրիկ սրտիկով քնքուշ ապրող խմորե սաղմիկի ու մորներ աշխարին։ Ես գրում եմ մորս պատմությունը, որովհետև նախև առաջ ինչ վերաբերվում է նրա մահվան պատճառներին, ինձ ավելի շատ բան է հայտնի, քան ինչ-որ թղթակցի, ով հնարավոր է առանց դժվարությունների կկարողանա հետաքրքիր այս ինքնասպանության հանգամանքները բացատրել ըստ կրոնական, անձնական հոգեբանական կամ սոցիոլոգիական երազներ բացատրող աղյուսակների օգնության։ Բացի դրանից, ես գրում եմ իմ սեփական հետաքրքրությունների ձեռնելով, երբ ստեղծագործություն է ծնվում, ես կենթանանում եմ և վերջապես ցանկանում ոմանցից ոչ վատ, ասենք ինչ-որ թղթակցից ավելի հետաքրքիր ոճով այս ինքնասպանությունից դարձնել օրինակելի դեպք։ Հանդկեն գրում է ոչնչանալով որպես մոր որդի, գրում է ոչնչացնելով որդու մորը, հետևապես վեպում հեղինակային բոլոր իրավունքները կտակվում են ընթերցողին, կերպարային անողոք ոչնչացումը Հանդկեին ազատագրում է ճշմարտությանը հպվելու բոլոր արգելքներից։ Դժվար ընտանիքում ծնված մոր կյանքը տգիտությամբ իծն է դատապարտված է խորը մենակության ու անհաջողության, որ բնավ չստացված ճակատագրի միստիկ աղրս չէ, այլ իմպերատիվ ընտանիքի կամայականություն ու հոգեբանական պաթոլոգիա դարձած նողկանք առաջացնող աղքատություն, որ սերնդե սերունդ փոխանցվող սեփականություն է դառնում։ Երբեմն ոչինչ չցանկանալով նա մի փոքր երջանիկ էր զգում, իսկ բացարձակապես ոչինչ չցանկանալով մի փոքր դժբախտ։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ իմ մայրը ինչ-որ բան ցանկացավ։ Նա ցանկացավ սովորել,
Բայց մոր մեկը մյուսի հետևից փշրվող բոլոր ցանկությունների ու պատրանքների նախախնամությունը ասես կանխորոշել է հոր ու շրջապատող հասարակության հոգևոր տկարությունը, պատմական սոսկալի իրադարձությունները, երկրորդ համաշխարհային պատերազմի ապրելու անելանելիությունը։ Մոր մասին գրել որպես ուրիշի, պատմել ուրիշ մի կնոջ կյանք, վերածելով այդ կյանքի իրականությունը մեծ գեղարվեստականության, փորձելով հանդես գալ որպես լոկ անշահագրգիր դիտորդ, բայց նրան ոչ մի տուփի մեջ չես տեղավորի, չես բռնի, բարերը ինչ-որ մի մթության մեջ կորչում են և հետո պարզապես լողում թղթի վրա, ինչպես որ պատահի։ Արդյոք բավական են մոր կենսագրությունը բնագրում շերտար շերսղագրող փաստերը, և արդյոք հանդք են, ում փաստերը գնալով ձեռք են բերում խորհրդավոր, անվավերագիր, ինքնաստեղծ հատկություններ, բավարարվում է միայն վկայություններ հանդերձ շարադրելով։ Այստեղ փաստն ու հորինվածքը կրկնություններ են, թրթռացող նրբանցումներով, և այդ նրբանցումները լսելի են, ոչ թե տեսանելի։ Փաստելով մոր ողբերգական սերը ճաղատ գլխով, ֆաշիստական կուսակցության անդամ բանկային ծառայողի հանդեպ և բանկային ծառայողի ու մոր միայն իրենց հասու հարաբերություններից իր լույս աշխարհ գալու ապօրինությունը, հանդկեի փաստն ակնթարթում հանկարծ վերածվում է հորինվածքի, որ ոչ մի պարագայում չի կկոցում աչքերը ճշմարտության մտագար հայացքի առջև։ Հերոսաբար զսպելով ոգու ներքին պորտկումը, հանդկեն քայլ առ քայլ նկարագրում է աննկարագրելին, գրում է անգրելին, ցավով, որ բարերը վերջի վերջո իզորու չեն արտացոլելու ակնթարթայինը, հպանցիկը, այն, ինչը չի ցուցադրվում մտքով, չի վրսնահարվում որպես պատկեր։ Մոր գիտակցության ու մարմնով անցնող վախերի անորսալի հույզերի վերարտադրությունը չի ենթարկվում գրական ոչ մի կանոնի, թեկուզ հանճարեղ վերացարկության։ Հանդ կեն մոր պատկանելիքների մասին անկեղծ հիշատակումներից բացի ուրիշ ոչ մի ասելիք չունի, և սա է, որ սարսռելու աստիճան հայելում է ճշմարտությունը։ Մոր չստացված անձնական և անանձնական կյանքը չի նվիրաբերվում զուտ էմոցիոնալ մի մենակության, ոչ էլ առանձնության մեջ ապրելու գիտակցված մղմանը։ Նրա կործանումը անխուսափելի է դառնում, որովհետև այս մենակությունը այլևս զրկված է իրականությունը զգալու բոլոր կենսական շոշափուկներից։ Գրքերը, որոնք հասուն տարիքում սկսում է մեկը մյուսի հետևից ընթերցել մայրը, թույլ են տալիս նրան վերադառնալ անցյալ, այդ հորինված կյանքերի ճակատագրերը համեմատելով սեփական կյանքի հետ։ Գրականությունը նրան չսովորեցրեց մտածել իր կյանքի մասին, բայց ցույց տվեց, որ իր կյանքի ժամանակը անցել է։ Սենտիմենտալ երանգավորումներից զուրկ դաժան կարգապահությամբ առաջնորդվող հանդկեի բնագիրը, որ բացարձակապես չունի ոչ մի անավարտ նախադասություն, սին խորհրդավորություններ պարող ալեգորիաներ, բարերի սերտաճած քարի մաստություններ, որպես ճշմարտության արձանագրություն, իր ներքին ռիթմին հավատարիմ չի հեռանում այն պատուանի դիմացից, որտեղից բացվում է մոր անցյալը, և հանդկեն, որ հենց հիմա ինքնաթիռով վերադառնում է ինքնասպան եղած մորը վերջին հրաժեշտը տալու, գարեջուր է խմում ու քթի տակ շշնջում. Ահա թե ինչ, ահա թե ինչ, ահա թե ինչ, շատ լավ, շատ լավ, շատ լավ։ Թրիչկի ողջ ընթացքում ես հպարտությունից տեղից չէի գտնում, մայրս ինքնասպանություն գործեց։ Ինչ է իրականում հանդկեն զգում մոր հետ նույնանալու այս վեհ ակնթարթում, արդեն ուզած թե չուզած, որպես մեկ ամբողջություն, որպես մոր որդի ու որդու մայր։ Ճանաչելի են արդյոք նրա գարեջրան խառն արյանու հոգու մեջ ալիքվող բոլոր հույզերն ու մտածումները, ալիքներ, որոնք հիշողություն չեն պահում ու հոսում են հավերժություն։ Վերջապես այն, ինչ հանդկեն իզորուչը փոխանցելու, փոխանցվում է անզորությամբ, որովհետև ահա մայրը, ինքնասպանությունից մի քանի րոպե առաջ, վերջին անգամ սեղմում է զուգարանակոնքի ջրի սեղմակը, ինչպես միշտ սեղմում է երկու անգամ։ Հեռանալու անխուսափելի տարածությունը հանդկեի մոր տխուր քայլերի համար վերջնակետ չունի, և հանդկեն մեղմ շոյում է մոր հեռացող մենակությունը։ Ձեզ հաճելի օր եմ մաղթում, այսօր այսքանը, կհանդիպենք, ցտեսություն։
ամենից շատ անմահություն ես երազում, կարդալու համար։ Լրություն, պահը բանինն է։ Գրադարանում Արամ Պաչյանի հետ։ Ամեն երկուշաբթի եւ ուրբաթ մեր եթերում։